կաթ, կաթնաշոր, պանիր, յոգուրտներ, պաղպաղակ եւ բազմազան այլ տեսականի է Պան Արմենիան Էքսպո ցուցահանդեսում ներկայացրել կաթնամթերքի հայրենական առաջատար արտադրողներից Աշտարակ կաթ ընկերությունը։ Ձեռնարկությունը տարիներ շարունակ սիրված ու ճանաչված անուն է կաթնամթերքի արտադրության ոլորտում, վայելում է սպառողների սերն ու վստահությունը։ Այդ վստահությունը համարելով իր ամենակարևոր ձեռքբերումը, Աշտարակ կաթում մեծ պատասխանատվությամբ են մոտենում արտադրական բոլոր գործընթացներին։ Ձեռնարկությունն արտադրում է կաթնամթերքի եւ պաղպաղակի մոտ 100 ապրանքատեսակ։ Գերիցան որտեգրած սկզբունքն է մշտապես ապահովել արտադրանքի բարձր որակը, նպաստելով մեր սպառողների առողջ ապրելակերպին, եւ ցանկանում եմ ընդգծել, որ մեր արտադրանքում իսկապես բացակայում են կոնսերվանտների եւ հակաբիոտիկների գոյությունը։ Հումքից մինչև պատրաստի արտադրանքի փաթեթավորում Աշտարակ կաթում իրականացվում է սննդային անվտանգության եւ սանիտարահիգենիկ նորմերի բոլոր չափանիշների պահպանմամբ։ Ցուցահանդեսում ընկերության ներկայացուցիչները այցելուներին պատմեցին, որ Աշտարակ կաթի տեսականին նախատեսված է բոլոր տարիքային խմբերի համար։ Ըստ սպառողի նախասիրության, տեսականին բազմազան է՝ տարբեր յուղայնության եւ համերի։ Հաշվի առնելով մեր սպառողների պահանջմունքները եւ նախասիրությունները, Աշտարակ կաթը ներկայանում է նոր արտադրատեսակներով տարիքային բոլոր խմբերի համար։ Գործարանն ունի լաբորատորիաներ, որտեղ իրականացվում են ֆիզիկաքիմիական եւ մանրեաբանական հետազոտություններ։ Աշտարակ կաթը շարունակաբար կատարելագործվելով ու վերազինվելով մշտապես հայ սպառողին է ներկայանում լավագույն մասնագիտական կազմով, ժամանակակից նորագույն տեխնոլոգիաներով հարուստ գործարանով, ինչպես նաեւ համեղ ու սննդարար կաթնամթերքով։ Ընկերության թողարկած ողջ արտադրանքն իր որակական բարձր հատկանիշների շնորհիվ մշտապես արժանանում է բարձր պարգևների։